Armenia հերոստատեսության եթերում հայրենիք սփյուռք հաղորդաշարն է։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ սփյուռքի մեջ շատ սիրելի հերոստադիտողներ։ Բարև ձեզ Լատվիայի Բեյրութի եւ Քուրեթի մեջ շատ սիրելի հայեր։ Բարեկամներ, ուրախությամբ պետք է փաստենք, որ մեր երկրի, մեր պետության անկախության 21-ի նախորեին Կարեն Դեմիրճյանի, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամալիրի հանդիսությունների շգեղ դահլիճում իր աշխատանքները սկսեց հայրենիք սփյուռք համահայկական խորհրդաժողովը։ Եվ այս խորհրդաժողովը Հայաստան բերեց աշխարհի տարբեր համայնքներից, տարբեր գաղութներից բազմաթիվ հայերի, եւ մշակութասեր, եւ գործասեր, եւ առհասարակ հայկականությամբ եւ հայությամբ լեցուն, եւ հոգեվորականների միասնական ուժերով ոչ միայն նշելու մեր անկախության 20-ամյակը, այլև խոսելու, խորհելու, ինչ ենք արել, ինչպես ենք արել եւ ինչ ենք շարունակելու անել։ Ուրախությամբ պետք է ներկայացնեմ հայրենիք սփյուռք տաղավարի այսօրվա հյուրերին. Կիրակոս Գյումջան Քուեթ մետաղական բիզնեսի տեր եւ տնօրենն է, Սպարտակ Տեր Ավետիսյան Լատվիայից, Հայ Հավատք Միության նախագահ եւ Եվրոպական Հայկական Միությունների համագումարի ներկայացուցիչը Բալթյան երկրներում եւ Ժիրար Դանելյանը Բեյրութ Կամար գրական եւ արվեստների Պարբերաթերթի խմբագիր եւ մատենագետ։ Տեսնում եք ինչ պատկառելի է այսօրվա մեր հայրենիք սփյուռք տաղավարը իր հյուրերով։ Այնպիսի հյուրեր, որոնք իրենց ամբողջ կյանքը, իրենց գործնեությունը դարձրել են հայապահպանման, հայակերտման ամբողջ մի կյանք, ապրել են այդ կյանքը։ Եվ այսօր այս կյանքի ապրած տարիները իրենց համար հայրենիքին հանձնած, իրենց պարտքի դիմաց վստահությունն է, որ իրենք հրավիրվել են, որ իրենք այսօր եւս մասնակից են մեր երկրի խնդիրներին, մեր երկրի կառուցմանը, մեր երկրի ապագային։ Բարև ձեզ, պարոն Նայք։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու հայրենիք սփյուռք տաղավարում իբրև հյուր, եւ ուրախ եմ այն պարզվանի պատճառով, որ այսօր փորձելու ենք ներկայացնել յուրաքանչյուրից այն համայնքը, որտեղից եկել եք։ Ինչպես են հայերը ապրում այս համայնքում, Քուեթում, Լատվիայում, ինչպես են ապրում Բեյրութում։ Իդեպ ասեմ, որ այս թվարկածներից մեր ժողովրդին ավելի շատ ծանոթ է Բեյրութը, Լիբանանը, որովհետև դեռ այն ժամանակ Լիբանանի համայնքը կոչվում էր Փոքրիկ Հայաստան։ Եվ ուներ մեծ թվով հայեր, մոտ 500 000, որոնք իհարկե Լիբանանի խնդիրներից հետո ամբողջ աշխարհում մեկ ծրվեցին։ Ուզում եմ նաև ասել, որ Քուեթը, որը դարձյալ արաբականային աշխարհն է, որը շատ սիրով է ընդունել հայերին եւ շատ սիրով է այսօր իրենց տեղ է տալիս, ընդունում է եւ իհարկե դա շատ լավ է, որովհետեւ մենք արաբների հետ ունենք հատուկ բարեկամություն եւ միշտ երախտապարտ ենք եղել այդ ժողովրդին դրցեղասպանության տարիներից հայերի նկատմամբ իրենց ընդգծված վերաբերմունքի համար եւ դա փառք ու պատիվ արաբ ժողովրդին։ Եվ ունենք Լատվիայի հյուրը, որը մենք Լատվիայից հյուրեր չենք ունեցել, ես ճիշտ ասեմ, սա առաջի դեպքն է Լատվիան, որ մեծ Բարթյան հանրապետություններից մեկն է եւ բավականին բարդ իր կառուցվածքով, եւ այնտեղ հայերի գոյությունը մի փոքր ինձ զարմացնում է, քանի որ ինքը բարդ երկիր է եւ ունի շատ բարդ հոգեբանություն եւ ունի նաեւ կառուցվածք, ինչա թե հայերը այնտեղ ինչպես են ապրում եւ ինչ են անում։ Լավ, սկսենք Ժիրար Դանելյանից ավակության հարգանքով եւ խնդրենք, որ ներկայացնեք, թե ինչ է այսօր մեր Լիբանանի վիճակը։ Կարծեմ նորից լավ չէ, նորից խնդիրների մեջ է, խեղճ Լիբանանին հանգիստ չեն թողնում։ Եվ տարօրինակն այն է, որ այդ գեղեցիկ, այդ շքեղ փոքրիկ Փարիզեր կոչվում, այդ երկիրը անդադ-անդադ քանդում են, քայքայում են, ամեն բան անում են, հանգիստ չեն թողնում այդ ժողովուրդը։ Իհարկե իրենք էլ ներսից մեղավոր են, քրիստոնյա եւ գիտեք, ոչ քրիստոնյայի խնդիրը ունեն, այս ունեն, այն ունեն, իրենք էլ են հրահրում այդ վիճակին։ Խնդրեմ, պարոն Դանելյան։ Կենթադրեմ, որ ցեզի ծանոթ է, թե Լիբանանը 18 համայնքներ է գպարգանա։ Այո, իհարկե։ Առաջին մեծ 7 համայնքներում մեջ հայերը 7-րդ տեղը գկրավեն։ Ճիշտ է, դիգինալինան քիչ առաջ չափազանցված ներգրավեց Լիբանանը հայության տիպը, սակայն ներողություն, 71-ին, երբ մենք մտել ենք Լիբանան, այո, հայ համայնքի ներկայացուցիչ եւ հոգեվոր դասի մեզ ներկայացրեցին 500 000 հայ։
Գիտեք ինչ, հոգևորականները, ղեկավարները ընդհանրապես թիվը կփաստացնեն։ Մի քանի անգամ, ինչու՞, որպեսզի իրենք իշխան զննան ավելի մեծ թիվով ժողովրդի վրա։ Դա իրենց հաճույք է պատճառում։ Չեմ գիտեր, սակայն լիբանանահայությունը նայեցեք, արաբելակույն թիվը որ դրված է, 250 հազար եղած է։ Այդ որ թվի տվյալներով։ 75 Ես խոսեմ 71-ի մասին։ 71 ավելի քիչ է։ Պատերազմը սկսավ։ Պատերազմը կամ քաղաքացիական գրիվները սկսան 1975 թվականի ապրիլի 13-ին։ Այո, եւ դեպեցին ինչպես գիտեք, մինչեւ 1990 անգե յետկալ հաջախ փախումներ եղան, անապահովությունը ստեղծվեցավ եւ այլն։ Հայերը քաղտեցին, Լիբանանը ցկեցին, ընդառաջ առաջին դարիներուն, պատերազմի առաջին դարիներուն, գիտեք, ընդանուր այսպես թոհու պոհմը ստեղծվեցավ, խուճապը ստեղծվեցավ։ Սակայն ասեմ, որ 1990-ին աստին մեծ թիվով հայեր չեն արդակախտած։ Բայց հիմա որքան է թիվը։ Լավակույն բարակային 70,000 լավակույն բարակային, այսինքն 1/4-ն էլ չեն մնաց, սակայն այս 80,000-ը 70-ն 80,000-ը 1990-ին աստին մնացած է այս տիվը, արդակախ չէ եղած, սակայն թշպախտապար հայ տբրոցը, հայկական բաժարանները մեծապես դուժած են, բազե քանի մը պատճառներով։ Մենք 1975 թվականին ունեինք 56 դպրոց ամենօրյա և մոտավորապես 21,000 հայ աշակերտ։ Իսկ այսօրվա թրությամբ թշպախտապար այդ 56 դպրոցներեն գկործեն 27-ն։ Եվ հայ աշակերտության թիվը իջած է 6,550-ի, այս անցնող դարեշրջանի թիվն է, երկրորդ դարեշրջանի թիվը հայտնի գլա հոկտեմբեր-նոյեմբերին։ Հիմա այս չի նշանակել, որ հայ ժողովրդի 70-80,000 հաշվվող ժողովրդի աշակերտության դարիքի եղող զավակներուն թիվը 6,500 է։ Ընդառաջ ինքնապավ մարդիկ, հարուստ մարդիկ իրենց ծավակները հինեն գուկ այս սովորությունը ուղարգեն օդատը բրոցներ, ինչու հայերենի գավիկը չեն ասկար, օդատը բրոցի մեջ օդա լեզուները ավելի առակ կսորվին, և նաև հետակայի լիբանանի ապակացու ասենք նախարարներու, երեսփոխաներու, մեծ տրամադուներու դնորեններ գլան, ընկերներ գլան և այլն, այսպիսի մտայնություն մնալ։ Այսինքն սոցիալական խնդիր։ Սոցիալական խնդիր է։ Այդ պատճառով է, որ հայ աշակերտության թիվին հայ վարժարաններն ես, հայկական վարժարաններն ես, պետք չէ հիմնվիլ աշակերտության թիվին վրա։ Իսկ վերջին դաստամյակին մանավանդ, պատերազմենալ աստին, դնդեսաբես դգար ընտանիքները սկսան իրենց զավակները ուղարգել պետական թբրոց, բազավես անոր համար… Այսինքն հայերեն չպիտի իմանան։ Ոչ, անոր համար, որ պետական թբրոցը ծրի է։ Անշուշտ։ Եվ մարդիկ կան, որոնք նվազագույն աշխատավարձը կստանան, իրենց զավակներուն թբրոցական թոշակները ի վիճակի չեն վճարելու, ուրեմն այս երկու պատճառներով թիվը նահանջած է։ Պարոն Դանելյան, հիմա դուք եկել եք խորհրդաժողովի, ի՞նչ առաջարկություն ունեք, ինչպես կարող ենք այդ պատկերը փոխել, ի՞նչ է ձեր կարծիքը, որովհետև եթե մենք խոսում ենք ուծացման դեմ, եթե այդ մեր բոլոր ճիգերը ուղված են ուծացման դեմ, սա արդեն այնպիսի մեծ չարիք է, որի ծփրկություն չի լինի, այսինքն եթե ձեր տարիքը և երկրորդ սերունդն էլ հոգ չէ, քիչ մը հայ կմնան, ապա զավակները չեմ կարծել, որ այլևս լեզու գիտնան,
Հայերեն խոսեր, է, լեզուն չես խոսեր, լեզվա մտածողությունդ կփոխվի, լեզվա մտածողությունդ փոխվեց, հոգեբանությունդ կփոխվի, դու կդադարես հայ լինելուց, ավելի կգնաս օտարացման ճանապարհին, լավ, ի՞նչ եք առաջարկում, այ օրինակ եկել եք խորտաժողովի, ի՞նչ կառաջարկեք, իմ աղջիկները եւ իրենց սերնդագիցները մեզի նման հայերեն կխոսին, մեզի նման հայ քրագանություն կգարտան, մեզի նման հայկական հետաքրքրություններ ունին, իրենց հայացքը ուղղեն հայրենիքին, սակայն հիմա որ այս կացությունը ստեղծված է, քիչ առաջսի չէ, դգար դնդեսություն ունեցող ընտանիքները իրենց ծավակները գուղարգեն, այսինքն դու կարծում ես փրկության ելք չկա, չէ, գա, այդ պիտի ասեմ, իրենց ծավակները գուղարգեն օդատբրոց, հա, հայկական բարեկորցական ընտանուն միությունը, որ 4 դպրոց ուներ, հիմա 3 դպրոց ունի, երկու երկրորդական վարժարաններ ու դնորեն եղած եմ ես, ոչ, պետք է նվազեցնել, սակայն աշակերտության թիվը բազմացնել և հնարավորություն տալ չքավոր ընտանիքներու իրենց ծավակները հայկական դպրոցներելու, փող չեն կրնավճարել, պիտի բահեն, ճիշտ է, որ դպրոցներն ալ փողի պետք ունին, սակայն մեր միությունները, գազմագերությունները, հոմը, մեր մոտ հոմը լոխ է, լիպանանահայ օգնության խաչ, հայկական բարեկորցական ընտանուն միություն, համայնքները, կաթողիկները, ավետարանական եկեղեցիները, ասոնք պիտի կտնեն ֆոնդեր և պիտի ֆինանսավորեն, այդ պարակային մենք 6550 աշակերտի փոխարեն վստահ եղեք, այսօր կունենանք 13000 աշակերտ։ Հրաշալի, շատ լավ, պարոն Դանելյան, իհարկե, ես կարծում եմ, որ բոլոր համայնքներին է վերաբերվում այս ցավը, բոլոր համայնքներին, ոչ միայն ուծացումը լեզվի միջոցով, հոգեբանության, այլև խառը ամուսնությունների, սա չարիք է դարձել, և երբ մենք անթատ ասում ենք սպյուրք, սպյուրք, ինքներս էլ սկսել ենք չհավատան, որ արդեն վերջի սերունդը պիտի կարողանա պայքարել այս ծանր կացությունների դեմ, ես կուզենայի, որ մենք խոսենք պարոն Գյումջանի հետ, պարոն Գյումջան, քո հետ նույնպես այդ խնդիրները, ով է իհարկե, այնտեղ նաև ավելանում է եկեղեցական խնդիրները, նաև շատ այլ խնդիրներ, ինչ է այսօր կացությունը Քուեյթում, ինչքան է հայության թիվը, ինչպես են ապրում, ինչ են անում, ներգաղթացայերը, այս վերջի շրջանի ներգաղթացայերն են, թե բնիկներ էլ կան, որ ավելի վաղուց են եկել։ Իրականտեմ էչ Քուեյթի դպրոցի հետ կապված կամ հայաբահվաման հարցերու հետ կապված նյութերը կրեթե նույնն են, ինչպես բոլոր քաղաքները։ Քուեյթը համեմատաբար ավելի քաղաքական ստեյբիլիթի գա, հանդարտություն գա, որուն համար կարծես թե մենք գրծած ենք ավելի հանդարտ գեցություն և հանդարտ կորձունեություն ունենալ, հանգասկած, որ դեղական դժվարությունները դարձյալ գան, սակայն իրականության մեջ և բարեբախտաբար Քուեյթի հայ քաղաքի և հայ եկեղեցին դեղվում իշխանություններուն կողմ է, այսինքն Էմիրեթի պետության կողմ է, չէ, այսինքն, չէ, այսինքն իշխանություն, մենք Էմիրեթ ենք, իշխան է, մեր մեծավորը, մեր մեծավորը իշխան է, Էմիրը, անոնք մեզի համար, հայ քաղաքներուն համար հադուկ թյուրություններ կդան, բարեբախտը, որ մենք ադիկա գվայել ենք, և ընդհանրապես մեր մասին լավ գխոսին, լավ դպավորություն ցիկած ենք դարիներու ընթացքին, և ադիկա բարեբախտաբար շահակործելու ասենք հնարավորություններ կան, մեր քաղաքը այսօր մոտավորապես 5000 հոգի է, ունինք դպրոց, ունինք մեկ դպրոց, ունինք մեկ եկեղեցի, ուր գաջախեն բոլոր համայնքի կամ բոլոր քաղաքարներու անձնավորությունները կամ այսինքն քաղաքի անդամները, գուսակցական խտություններ չկան, անհաշտություններ չկան, անգասկաց, որ չլար, այնտեղ որտեղ հայեկը անհաշտություննալ հետը պիտի իլլ, անգասկաց, որ գա, որ տշպախտաղար երբեմը նա շատ անդեղի է և երանիտ է չլար, որով էր դեղ երագանատյան մեջ ադիկա շատ արգել կլագոր քաղաքի զարգացման, ինչ ես կարծում եմ սփյուռքում աշխատող և արարող հայերը
Parku parti virend. Haçak petke kartan Yervan Dodyan yev Hakob Parunyan. Այդ դեպքում այդ սխալները, այդ տարաձայնությունները չլան։ Այո, պարոն Գույմջան, դուք մի լավ գիրք եք բերել, ինչ հատ հետաքրքրեց, ազնիվ լավ գործ եք արել, արաբերենով ներկայացնում եք հայոց խնդիրը, մեր մշակույթը, մեր տեսակը, մեր ձեռբերումները, մեր առօրյա հոգսերը, այսինքն մեզ ծանոթացնում եք ավելի մոտիկից արաբների հետ եւ իրենց լեզվով։ Այսինքն իրենք հաճույքով կարող են կարդալ, կարդում են, ընթերցասեր են արաբները։ Արաբները, այո։ Այո, դուրս չեկավ։ Այո։ Ընթերցասեր են եւ իմ հոդվածներս շատ հաճույքով կարդան եւ հաջող։ Այո, ես նրա նախավանը գրել եմ մեր նախկին արտաքին գործոս նախարարը, նախարարը Վարդան Օսկանյանը եւ լավ է գրել։ Այո։ Լավ է ներկայացրել։ Եթե գեդակը կրվի, կնամ չէ զարգացնել։ Այդ քանի չեն կնար կարդալ, որովհետև ժամանակ պիտի շահենք, տակավին հարցեր ունենք։ Ուրեմն ես իրականության մեջ հազիվ եւ որ հասունցած էի եւ գարդիստը բարբաբեցա սպաղիլ ասկային կորձերով։ Ուրեմն անշուշտ դակրության սահմանի մեջ կար, միշտ դպրոցին օգնել, եկեղեցին օգնել եւ այլն եւ այլն։ Սակայն ժամանակին տածքին ասկացի, որ մենք բացմ ունենք, բացմը, որ մեր անմիջական, շրջանագին նույնիսկ մենք լավաձանոտ չենք, մենք կգարձենք, որ ամենքնալ մեր հարցերը գիտեն եւ լավադեղյակ են, մենք պրոպագանդա անելու եւ դեղեցնելու հոգ չունենք, սակայն Երևանը լավ, որ ադիգա ճիշտ չէ, նույնիսկ օրինակի համար ես սուրյացի եմ եւ հալեպ կփնագեմ, հոն որ մեր քաղաքտագաներ առաջին անգամ եկան եւ իրենց բույները շինեցին, ենթադրենք որ հալեպցիները մեր տադերը եւ մեր պատմությունը լավ գիտնան, սակայն Երևանը լավ որ ոչ, հազիվ երեսանց մի մագերեսային մի քանի նյութեր գիտեն, հա գիտեն որ հայերը թուրքերուն կողմ են դժվարություններ ու ենթարկված են եւ այլն, սակայն ցեղասպանության չեն գիտեր ադիգա դինելնա, չեն գիտեր ադիգա, անգամ դա չգիտեին, այդ նույնիսկ այդքան չէ, ուրեմն այդ տեղին գարձես է անդրադարձա, որ ես ադիգա ճամ ունեք դուք Տիշպախտաբար ոչ։ Բերուտկա։ Բերուտկա։ Բերուտը եւ այո։ Կարող էի հատվածներ կա։ Գիտեք այնքան ինչքան ռադիոն է ազդում մարդկանց վրա։ Ռադիոյով կարելի է լավ քաղաքականություն տանել, հատվածական կարդալ այս գիրքը։ Հենց արաբերենով։ Դիգինալինա գարդոնեք, որ Գիրագոս Գույմջանի մասին բգայություն մնա։ Խնդրեմ, սիրով, ես նաեւ մեր երիտասարդիտոներին պետք է ասեմ, որ նաեւ բարերար է, բարեգործությամբ է զբաղվում պարոն Գույմջանը, այնպես որ փառք ու պատիվ այս հային։ Այո, պարոն Դանելյան։ Պարոն Գույմջանին բադահապար ես հանդիպեցա, Գիլիգյո գաթոգոսարանեն ես, մեուգես ամիս առաջ մոտավորապես, սակայն ես իրեն ծանոթ էի այլապես, ուրեմն անցնող լաստամյակին։ Հաջախ Լիբանանի կարևորագույն տերտերում մեջ իր ըստորակությունը տեսած եմ, հետաքրքրված եմ իր մով, ուրեմն երբ որ նահար տերտը, որ ամենաաստեցիկ տերտն է, նահար տերտը աննպաստ հոտված մը լույս գնձայի, հակազդում էր ինքը, ինք կհագաստեր պաստերով ցեղասպանության մասին, զանազան թուրքերը անպաստանող հոտվածներ, ժշպարդությունը պացահայտով, այդ ձևով է, որ Գիրագոս Գույմջանը համաձանոտ դարձավ եւ արաբական շրջանագի մեջ եւ հայկական շրջանագի մեջ, կուզեի այս բգայությունը անել, ճշտումներով սկսավ, ապա շարունակեց հիանալի հոտվածներով արաբական հավային գազիկը լուսապանել, շատ կարևոր։ Ասացի փարք ու պատիվ այս հային եւ բոլոր այն հայերին, այո, որոնք այսպիսի գործունեություն կծավալեն, տեսեք ինչ համեստորեն, ինչքան համբերատար նստած է Սպարտակ Տեր-Ավետիսյանը։ Եվ այո, Սպարտակ Տեր-Ավետիսյանը, որը շրջանավարտ է Հայաստանի, ավարտել է Պոլիտեխնիկ ինստիտուտը, շինարար է, չէ՞, շինարար է։ Եվ այսօր էլ ձեր գործունեությունը ծավալել եք ոչ միայն Լատվիայում, այլ նաև Լատվիայի սահմաններից դուրս, ահվասիկ որտեղ եք հիմա պատրաստվում կառուցելու։ Կառուցում ենք Շվեդիայում, Ստոկհոլմում ասորիների եկեղեցին։ Արդեն սկսել ենք։ Անել ասորիների եկեղեցին։ Ասորիներն էլ են սկսել Զարթոնք ապրել արդեն։ Այո, այո։ Եվ լավ է։ Այսպեսի այ։ Ահա։ Նախագիծը այս տեսակ մի եկեղեցի է։ Ահա։
այս նախագծով մենք նորն ենք կառուցում իրանց համար։ Պարոն Տերավետիսյան, իհարկե Ասորեստանը հին հզոր պետություն է եղել եւ այսօր իհարկե խեղճ պետությունը ճանաչավ իր սահմանները, ճանաչավ իր հողը, բայց ինքը տանրակշիռ ներկայություն ունի մեր քաղաքակրթության մեջ, այսօրվա քաղաքակրթության մեջ նույնպես։ Ասացեք, խնդրեմ, Լատվիան ես սկզբից նշեցի, որ բավականին բարդ երկիր է եւ որքան է հայերի թիվը, ունենք դպրոց, իրենց վերաբերմունքը ինչպես է հայերի հանդեպ։ Գիտեք, մեր շարժման ժամանակ Լատվիան, Լիտվան մեծ մեր Բալթյան Հանրապետությունը շատ ակտիվ մասնակցություն ունեին։ Ես ասեմ ձեզ, ներկայացնեմ այդ տարիներին Ղարաբաղյան շարժման ընթացքում ես ինքս ժուրնալիստների հետ, գործիչների հետ շատ եմ եղել Հայաստանում եւ Ղարաբաղում, եւ ոչ միայն իրանք են մեզ օգնել բարոյաբես, այլ մեր պատգամավորները խորհրդային պարլամենտում, այո, Զորի Բալայանը, Լյուդմիլա Հարությունյանը եւ այլ մյուսները իրանց ստորագրությունները թողին, ճնշում գործադրեցին Կարբաչովի վրա, որպիսի Լատվիան, Լիտվան, Էստոնիան ավելի շուտ ստացան իրանց անկախությունը։ Այո։ Եթե նրանք այդ անկախության համար շատ երկար էին պայքարել, նաեւ հենց սովետի ժամանակ։ Այո։ Եվ բոլոր այս հանրապետությունների, ազգությունների կողմից, լատիշների կողմից եւս համագրանք կա, եւ մեզ վերաբերվում են շատ այսպես մարդասիրական մոտեցումներով, եւ մեր բոլոր միջոցառումներին, ինչ նախագծեր ունեցել ենք, 88 թվականին փաստորեն առաջինն ենք եղել հայերես, որ ստեղծել ենք հայկական մշակութային միություն, որից հետո Ղարաբաղյան շարժման պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից ցանցարձակ երևույթների համար ինչ օգնություն են որ բերել են մենք Հայաստան, մեզ իհարկե Լատվիայի իշխանությունները օգնել են, այո, շատ այդ ժամանակները մինչև 92 թվականները շատ համայնքը զարգացում էր ապրում էմոցիոնալ, եւ անգամ 90 թվականին ես ինքս այստեղից մի խաչքար հուշարձան ենք տեղափոխել Ռիգա, եւ Եղեռնի 95 ամյակի արթիվ տեղադրել այնտեղ։ Լատվիայի հայությունը այդ տարիներին 3.5-4000 հայություն ունեինք։ Հիմա որքան է։ Հիմա մնացել է 2 ըստ վերջին տեղեկությունների 2750։ Դպրոց ունենք։ Դպրոց ունենք։ Հայախոս երեխաներ ունենք։ Շատ քիչ ունենք հայախոս երեխաներ։ Այո։ Այս է ձուլման ճանապարհն է։ Այո։ Թվարկում ենք, ասում ենք, խոսում ենք, վերջում հասնում ենք, որ ձուլվում են հայերը։ Այս իհարկե շատ տխուր պատկեր է, եւ ես կարծում եմ այս խորտաժողովը իր առաջին եւ կարեւոր գործը պետք է համարի պայքար այդ ուծացման դեմ։ Ինչ միջոցներով, ահա Վասիկ պարոն Դանելյանը շատ իմաստուն միջոց ասաց, այո, վճարովի հայկական կրթօջախները գները իջեցնեն, սահմանեն նորմալ գներ, որպեսզի ծնողը չտանի օտար դպրոց, պետական դպրոց, որը անվճար է։ Վերջին հաշվով բացվել է համահայկական բանկ արդեն Հայաստանում։ Բոլորը իրենց կարելին անեն հարստացնելու այդ բանկը, որի գումարները կուղվեն եւ Սփյուռքին եւ Հայրենիքին։ Այլ ճանապարհ մենք չունենք, սա է մեր ճանապարհը։ Ակտիվ մասնակցություն այդ բանկի գործնեությանը, դրամահավաք, որը առաջ գիտեք ֆոնդաներով էր լինում, ֆոնդերով էր լինում եւ շարունակականներ դա, այս ձևով էլ հզորացնել, որպեսզի շատ ռեալ գումարներ գնան։ Այ ինչ է կարծում, հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Ես այսպեսի առաջարկություն եմ անելու իմ ելույթի մեջ։ Ինչ է կարծում, համայնքները իրենք պետք է ունենան իրենց կառույցները, որպեսզի այդ կառույցները ինտեգրվեն ավելի ամբողջական մեծ կառույցի, որը կհամակարգի այս բոլոր աշխատանքները, որտեղ միայն նախարարության ուժերը չի բավարարի բոլոր կառույցների հետ աշխատելու։ Ուրեմն ունենալ, այո կամ ոչ։ Անգասկաց, անգասկաց եւ հզոր։ Այդ առաջարկությունը ճիշտ է։ Եվ այո, ճիշտ է, առաջարկությունը ճիշտ է, եւ պետք է շատ հզոր համանքի ուժերը կարողություն ասեցիք մարտերմա։ Հոգեոր, մշակույթ, կրթություն, այս ձևով
Ador hamar digin Elena bet yevor kaot nere inknin yevor irens işkanutun irens regabarutun andren bet yevor lan ambisi asna vorutuner vorong arten akademik gam irens ink napuchtsevov as darperutuner gam as kzakrutuner mitkin meche hmut martik vorong vorong gernan zrakrel abaka serunerun lalike yev mevnun zamanak kaotner varelu մետո լավակուն դուտյուն եւ լավակուն ծավալը ճշմարտաբար որ ադիգա գենտատրեմ որ շատ մկավոտներու մեջ չի գա եւ բամը որ երտալով տեբի վիճակ հա տեբի դկեդություն եւ տեբի հետամնացության դանի գոր շատ լավ ինչ է ձեր կարծիքը պարոն դանելը ես չեմ ուզեր հորեդես հնչեն իմ բարերը սակայն լավադես ալ չեմ որովհետեւ անցյալի փորձառությունը ցույց տված է որ Ներդաշնակ աշխատանք ստեղծել, համագործակցություն ստեղծել գողմերում միջև, միշտ դժվար եղած է, միշտ արգելագող քայլեր եղած է։ Ես համաձայն եմ, շատ պարզ է, համասկային նշանակություն ունեցող հարցերու լուծումը բիդիկա հավաքապար։ Նախ մեր ղեկավարները պիտի համոզվին, դեղում վրա եփվի, Եվ ներկայացվի այն հզոր կառույցին, որը նախարարության դեպքում օրինակ մենք ուզենք տամ դիգինալինա։ Ասեք։ Վերջերս ամիսուգես առաջ Գիլիգիո Գաթողոսի հովանավորությամբ նախաձեռնությամբ եւ Գուլբենկյան հիմնարկության մասնակցությամբ դեղի ունեցավ արևմտահայերենի արևմտահայերեն լեզվի մարդահրավերներ, լուծումներ, այսպիսի ժողովը եւ քոզնական քայլ մարնուեցավ այդտեղ ընտարաբես մեր ժողովներուն գխոսին քոզնական քայլերը չենք դիմել քոզնական քայլը հետեւյալներ ստեղծել արևմտահայերենի պաշտպանության խորհուրդ ակադեմիա չսինք բան չսինք խորհուրդ ինչ է պիտի պաշտպանեն դերակցություն Գիլիգյո վտանգված է չենես Բայց ինչու է վտանգված Ինչու է վտանգված այսօր արևմտահայերը Ո՞նց է վտանգոտ մեր աշակերտները Հա դուք լեզվի խնդիրն եք դնում առհասարակ Առհասարակ լեզվի խնդիրը որպեսզի բրկենք հայությունը ազգապահպանության զորակրիզային լեզուն Ուրեմն չշեշտենք արևմտահայերեն շեշտենք լեզուն հայոց լեզուն Հիմա մենք հատկապես արևմտահայերեն իրականում նկատի ունենք հայերենի հողին վրա որքանալ արտակարգ կա այս կա այդ կա մարդը որ հայերենի հողին վրա է սնունդ այդտեղ են գստան արմատներ այդտեղ են հոն չի կրնարակնել հոն դժվար է ուրեմն վեհապարին հաստատարություն եղավ գիտաժողովի կողմէ որ ստեղծվի նման մարմինը համախում համահավաք չի կերով Առաջին քայլերը նո բիդի արնվին եւ արամ վեհապար ես կենտատրեմ որ ունի կարողություն այդ մեգաներու համոզված եմ եւ ռեգավատները համոզելու նաեւ ուրահատուկ հմայք ունի հրաշալի ի՞նչ է ձեր կարծիքը կառույցների մի քիչ արագ որտեղ հաղորդումը արդեն ավարտվել է իմ կարծիքը այսպես միայն հայաստան սպյուրք սերտ համագործակցության արդյունքների շնորհիվ կարող է հայոց լեզուն երիտասարդությանը դպրոցներին պահել նրանց մագարտակը բարձրացնել եւ լուծումը այսպես ասած չզոհացնել աստիճանաբար եւ անպայման սպյուրքի երիտասարդությանը ստեղծել պայմաններ որպիսի սպյուրքի երիտասարդությունը Հայաստանում ուսուցանի վերադառնա Սպյուրք, մասնագետներ գնան, ինչպես Խորհրդային Միության ժամանակ էր, այն լավ ուղիները, որոնք կար, այդ ուղիները վերականգնվի։ Փոխադարձ հարաբերությունները գիտության, մշակույթի, լեզվաբանության այս բոլորը աշխատի, խափանվել է այս անկախության տարիներին աստիճանաբար դա դեպի ցածր մակարդակի չի, անկում է չի, այո։ Դա պետք է բարձրացվի։ Իսկ միությունները, փոքր միությունները, իհարկե, օրինակ մեր միությունը
Չէ, գիտեք հիմա բոլոր համայնքներից ներս մեր միություններ կան։ Այո։ Չկա մի համայնք, որ իր միությունները չունենա։ Ես խոսում եմ կառույցին մասին։ Այդ կառույցը ստեղծել ամուր կառույց, այ շատ ճիշտ ասեց պարոն Գյումջանը, որ խելացի մարդկանցից, հմուտ մարդկանցից, ազգային մտածողության մարդկանցից, կիրթ մարդկանցից ստեղծել այդ կառույցը, որը կինտեգրվի ամբողջ աշխարհի համահայկական կառույցին եւ նախարարության հետ միասին կտա հիանալի արդյունքներ, որովհետեւ մինչեւ դա չլինի, չես կարող, չես կարող համակարգել, կտակ չի, ամբողջ աշխարհի մասին է խոսքը, աշխարհի հայության մասին է խոսքը, այ միջդեռ 3 հատ հայ կանգնում են, 3 կուսակցություն են ստեղծում։ Ուրեմն սրանց միավորել է պետք։ Շատ լավ, պարոն, այ հաղորդումը մոտեցավ իրավ։ Դիգին Ալինա, ես մզիկ մեջ ֆերումը պիտի անեմ, կամ ավելցնեմ մեկ խոսք, ճավարդել են պրոգրամը։ Ես պիտի հրավիրեի մեր բոլոր ասկայինները, ասիկ քիչ մինուտական մոտեցում է, գուզեի, որ քիչ ավելի առադացերն լան ասկային հարցերուն և իրենց քսակները քիչ ավելի լայն բանան և գիտնանք, որ մենք հայերս մեր նվիրատվությունները հարկելով հանդերձ բոլոր մեր այդ մեծ նվիրատվություններում, որոնք շատ մեծ ներդրումներ և օգնություններ հարկելով հանդերձ ամենը, դա գավին բաժ ժողովրդի բարեկային, ես կուզեմ, որ գրտնաբատկեն, եթե ոչ երաբատկեն և քարաբատկեն իրենց վճարումները, իրենց դալը ասկային հարցերուն և ասկի շահերուն։ Շնորհակալ եմ, հիանալի առաջարկություններ։ Իհարկե, եթե մենք խոսեինք ոչ թե 35 րոպե, ինչպես անցավ արագ, այլ 3 ժամ, դարձյալ խոսելու թեման կարող էր լինել, դարձյալ հարցեր կլինեին, որոնք պետք է, որոնց մասին պետք է խոսեինք, բայց ես կարծում եմ միշտ նման դեպքում էական է դառնում մի բան. ամեն մարդ, ամեն հայ իր սրտի խորքում, իր գիտակցության մեջ պարզ մի բան պետք է ճշմարտություն ունենա, որ ամեն բան սուտ է, ամեն բան վաղանցուկ է, կայուն է պետությունը, կայուն է պետականությունը, հողը, երկիրը և ժողովուրդը։ Եվ ով ինչ կրնա անել հողի, երկրի և ժողովրդի համար պետք է անի, մենք չպետք է մեր այս գեղեցիկ փոքրիկ Հայաստանը, մենք պետք է մեր աչքի լույսի պես պահենք, որովհետև շատ կորուստներ ենք ունեցել, հեռատես լինենք և հասկանանք այս հողի փոքրիկ Հայաստանի արժեքը։ Եվ կարծում եմ այսօր այն հայերն են այստեղ նստած, որ ոչ միայն հասկանում են, այլև գործում են, այլև նվիրում են, այլև տալիս են, ինչ որ կարող են։ Շնորհակալ եմ, բարով եք եկել ձեր տունը և բարով գնաք ձեր տնից, մենք այս ծրագիրը ունենք, չէ, Արիտուն։ Այս Արիտունը ես ուզում եմ առաջարկություն պետք է անեմ իմ ելույթում, ավելացնել նաև տնից մի գնա։ Տնից մի գնա։ Արիտուն ու մի գնա։ Եկել ես մնա, եկել ես մնա, արի մի գնա, եկել ես մնա։ Ճիշտ է, լավ է գարկա խոսան շուտան գասկած, որ շատ լավ է, դա ասված վիր իրականնա։ Շնորհակալ եմ, պարոնայք, ձեզ մեծագույն հաջողություններ եմ ցանկանում, ձեր հետ տարեք Հայաստանի ջերմգույները, բույրերը և այս շքեղ տոնակատարությունը, որ սպասվում է մեզ բոլորիս, իսկապես շքեղ, իսկապես մենք բան ունենք ասելու աշխարհին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն մենք ասեց, մեզ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ և ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մինչև նոր հանդիպ։